Հայաստանի պրեմիեր լիգայի մրցաշարային հագուստակում խառն է իրավիճակը, փոխանցում Տուգանային հրապարակ եւ այստեղ հարված դարպասին Անդրանիկ Ոսկանյանն այստեղ է, Վահագն Այվազյանը, տեսնում եք, այդտեղից զբաղեցնում վտանգավոր է այստեղ եւ Ագամագոմեդով ու եւս մեկ սխալ է թույլ տալիս Ագամագոմեդով, օտուբանջո հարված եւ այստեղ ուղակի փոխանցումներ կատարում դեպի Տուգանային հրապարակ։ Սանոգո արված ծերվից եւ Ագամ Շիդիյուղությամբ Ռաշիդի գերազանց հնարավորություն է եւ ինչի համ այստեղ հետ են մղում գնդակ Արարատ Արմենիայի ֆուտբոլիստները եւս մեկ տեմպով Անդրանիկ Ոսկանյան հերվից արված եւ խաղից դուրս Փոխանցում Օտուբանջո շատ հետաքրքիր խաղաց կրնկով փորձեց կասեցնել գնդակը Մարտինես դեմքին դիպավ գնդակը Արգիշտի Պետրոսյանի Սանոգո Հարված կլինի, այո, հարված եւ նորից է ըստ երևույթին գրում է հիմա Արարատ Արմենիան Օտուբանջո Կարապետյանի հետ պայքարին, իսկ այստեղ Կարապետյանը մնաց գնդակով փոխանցում դեպի Տուգանային հրապարակ Սանոգո փոխանցում եւ գոլ գնդակը հայտնվում է դարպասում 1-0 հաշվով Առաջ է անցնում աշվի մեջ Արարատ Արմենիան, հիմա կրկնապատկերը կհասկանանք ինչ տեղի ունեցավ, ով գոլի հեղինակ դարձավ, ինքնագոլ էր թե այնուամենայնիվ գնդակը գրանցվի Արարատ Արմենիայի ֆուտբոլիստներից մեկի անվան դիմաց, ահա Կարապետյանի փոխանցումը, շնորհակալություն գործընկերներիս, այս կրկնապատկերը լավագույնս ցույց տվեց այն ինչ տեղի ունի Եվ հիմա կրկնապատկերը Անդրանիկ Ոսկանյանը հայտնվեց մրցակցի Տուգանային հրապարակում Ալբերտ Խաջում գրոհելիս ավելորդ ուժ մրցակցի Տուգանային հրապարակի մատույցներում, իսկ եթե գոլ խփե այն հրապարակ ոչ խաղարկում են Ալբանդյանի հետ փոխանցում ուրի արվածը հարված ձերքով խաղ չկաց